Սիրելի կասացիներ, փողոքը դուրս չենք գալիս, մենք ունենք պահանջ, իշխանությունները պարտավոր են լսելու մեր պահանջը։ Պարոն Ազիզյան, դուք կարող եք ինձ բերման ենթարկել, որի համար կենթարկվեք պատասխանատվության ամենայն հարգանքով հայտարարումը։ Առավոտյան 8-ից 3 ժամ Երևան աշտարակ մայրուղին երկկողմանի փակ էր։ Սենց բան չի կարելի, այսօր լուսավոր կյանքում մենք լուսավորության մեջ նորից պետք է կռացած գնանք, տեղաշարժվենք, խնդրեմ ես հենց հիմա լրագրողների ներկայությամբ, պարոնայք ոստիկաններ, ձեր ներկայությամբ, խնդրեմ ձեր աջակցությամբ ինձ տեղավորեք գազել, ես ուզում եմ գնամ աշխատանքի, որը ես չեմ կարող գնալ։ Չի կարելի ժողովրդին այս աստիճանի հասցնել։ Ասենք ինչ է այդ երկու ավտոբուսը, այդ երկու գիծը, ասենք 2 կիլոմետրի տարբերություն, ասենք Երևանը եկել Քասախից անցել է։ Քասախի եւ Պրոշյանի բնակիչները ապրիլի 5-ից պահանջում են վերականգնել տարիներով իրենց սպասարկած 25 եւ 59 համարի ավտոբուսները։ Երևան հասնելը հիմա ոչ միայն դժվար է, այլև թանկ։ Նախկին 150 դրամի փոխարեն 250-200 դրամ պետք է վճարել։ Ապրիլի 10-ին, երբ բնակիչներն էլի փողոց էին փակել, կառավարությունը խնդրել էր 1 շաբաթ ժամանակ խնդիրը լուծելու համար։ 400-ից ավել ուսանող ունի Պրոշյան համայնքը, 1000-ից 700 Քասախ համայնքը, 1100 հոգի հիշացրեցին ֆիզիկայի խաչմերուկ, կարենալու են ապահովել իրենց ազատ տեղաշարժը։ Հիմա ես էլ թոշակառու եմ, այդտեղ է սովորտը ինձ էլ է թոշակառու, նո հաշվանդամա, հա, թոշակառու է։ Հիմա ոնց անենք, ինչով կարողանանք ընտանիք պահել, ինչով կարողանանք ուսանողներին ուղարկել դասի։ Դուք պատկերացրեք, ասենք ժողովրդի վիճակը ամենօրյա այդքան քայլով պիտի գնա հասնի գյուղ, փոքր կա, մեծ կա, ծեր կա։ Ուզում եմ հասկանամ դրա իմաստը, որն է, որ ժողովրդին այս վիճակին են հասցնում։ 11-ն անց էր, երբ ճանապարհը բացվեց։ Տարածքային կառավարման նախարարությունը հերթական հանդիպումը խոստացավ քասախցիներին եւ պրոշյանցիներին ապրիլի 25-ին։ Նախարարությունը խոստացել է դիտարկել երթուղիների հարցը, վերանայել վերջնակետերը եւ ուղևորցը։ Իրենց օրենքում բացեր կան, խնդիրներ կան եւ իրենք անպայման այդ մասին տեղյակ են։ Եթե հանկարծ լուծում չստացավ, մենք պատրաստ ենք հարցը վիճարկել դատարանին։ Եղավ մեր սրտով պատասխան, հավատացած եղեք, մենք երկու համայնքի բնակիչները ավելի հզոր ուժերով կդիմենք ավելի կոշկայների, ոչ մեկը։ Բայց ժողովուրդը հիմա խոստումներին չի հավատում։ Հիշեցնում են կառավարությանը, ժամանակին հենց իրենց օգնությամբ են եկել իշխանության, բայց 2026 ընտրություններին դժվար թե իշխանությունը Պրոշյանից ու Քասախից վստահության քվե ստանա, ասում են բնակիչները։ Հարգելի պաշտոնական անձինք, դուք չեք հիշում, որ մեր ուժերով եք անցել Քասախի ու Պրոշյանի համայնքը մոտ 20,000 մարդ է։ Դուք դրանց ուժերով եք անցել։ Զարուհի Սահակյան, Առաքել Օհանյան եւ Հարություն Մաթևոսյան, Հայլուր։